Բարև ձեզ, եթերում շաբաթնաց լրատվական վերլուծական ծրագիրն է։ Թողարկման սկզբում նախ ծանոթացեք շաբաթնացի առաջին մասի համառոտ նկարագրին։ Ապրիլի 9-ին Երևանի մարզահամերգային համալիրում տեղի ունեցավ նախագահ Սերժ Սարգսյանի երդմնակալության արարողությունը, որին մասնակցել էր շուրջ 2000 հրավիրյալներ։ Նույն օրը Մայրաքաղաքի Ազատության հրապարակում տեղի ունեցավ երդմնակալության ևս մեկ արարողություն, Ժառանգության առաջնորդ Հրավի Հովհաննիսյանը երդվեց հանրահավաքի մասնակիցների հետ միասին։ Ապրիլի 9-ին օրվա ընթացքում Մայրաքաղաքում մասնակի բախումներ եւ միջադեպեր արձանագրվեցին Հրավի Հովհաննիսյանի համակիրների եւ ոստիկանների միջև, բերման ենթարկվեցին երիտասարդ ակտիվիստներ։ Իրավապահները Բաղրամյան պողոտայում մի քանի անգամ զգուշացրեցին, որ երթը այլևս չի կարող համարվել խաղաղ, դրանից բխող բոլոր իրավական հետևանքներով։ Երեկոյան ոստիկանական բաժանմունք տեղափոխվեցին նաև Ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ Արմեն Մարտիրոսյանը եւ նախագահի նախկին թեկնածու Անդրեաս Ղուկասյանը։ Ապրիլի 9-ի երեկոյան Հրավի Հովհաննիսյանը Բաղրամյան պողոտան բացելու համար կրկին բանակցեց ոստիկանների հետ։ Նրա ելույթի ընթացքում կրկին Բաղրամյան պողոտա եկավ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը։ Այժմ առավել մանրամասը։ Ապրիլի 9-ին Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում տեղի ունեցավ նախագահ Սերժ Սարգսյանի երդմնակալության արարողությունը։ Ազգային ժողովի հատուկ նիստին մասնակցել են շուրջ 2000 հրավիրյալներ։ Սերժ Սարգսյանը ձեռքը դնելով ավետարանի եւ սահմանադրության վրա երդվել է։ Այնուհետ իր ուղերձն է հղել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը։ Ելույթով հանդես է եկել նաեւ ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը։ Մանրամասնում է Սիրանուշ Հարությունյանը։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում Սերժ Սարգսյանի երդմնակալության արարողությանը մասնակցող հյուրերի հոսքը սկսվել էր դեռևս առավոտյան 10:00-ից։ Չնայած բուն արարողությունը նախատեսված էր 12-ին, սակայն մոտ 2 ժամ առաջ արդեն Մայրաքաղաքի գլխավոր փողոցները կամ ամբողջությամբ փակ էին, կամ մյուս հատվածների փակ լինելու հետևանքով խցանված։ Միկրոավտոբուսներով եւ ավտոբուսներով համալիր նախ ժամանեցին մանկավարժներ, ինչպես Երևանից, այնպես էլ տարբեր մարզերից, ուսումնական հաստատությունների ղեկավարներ, ազգային ժողովի պատգամավորներ, դիվանագետներ, արտասահմանցի պաշտոնյաներ, ինչպես նաև արվեստագետներ Հայաստանից եւ արտերկրից։ Մարզահամերգային համալիր ժամանած պաշտոնյաներին առաջարկեցինք գնահատել Սերժ Սարգսյանի նախորդ տարիների կատարած աշխատանքը եւ հարցրեցինք, թե ինչ ակնկալիքներ ունեն դրանից։ Նախ մոտեցանք տրանսպորտի եւ կապի նախարար Գագիկ Բեգլարյանին։ Ինձ թվում է, որ հաջորդ 5 տարին ամեն ինչ կկրկնապատկվի մեր հանուն մեր պետության, հանուն մեր ազգի։ Մեր հարցին, թե կրկնապատկումների թվում նաև արտագաղթը կլինի, Գագիկ Բեգլարյանն արձագանքեց։ Իհարկե չի կրկնապատկվի, այլ կկրճատվի։ Մեզ հետ զրույցում Սերժ Սարգսյանի աշխատանքին գնահատական տվեց նաև Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը։ Մենք բոլորս պետք է հասկանանք, որ Սերժ Սարգսյանը քաղաքական փայտիկ չունի եւ այն ինչ որ արվել է, դա բավական չի մեր երկրի զարգացման համար։ Արա Աբրահամյանին հարցրեցինք, թե արդյոք բավարար համարում է Սերժ Սարգսյանի ջանքերը եւ կատարած աշխատանքը կառավարման նախորդ 5 տարիների ընթացքում։ Գիտեք, այն պայմաններում, որ նա է ընդունել այս երկիրը, այն պայմաններում, որ նա է աշխատել, շատ մեծ ճգնաժամ է, եթե դուք հետևում եք միջազգային տնտեսական դաշտը, ինչ թվում է, կարելի է բավարար նշանակել։ Դա բավական դա չի նշանակում, որ մենք պետք է այդ պայմաններով ապրենք։ Դուք ավելին եք արժանի։ Չնայած նախորդ օրերին Բարգավաճ Հայաստան կուսակցության մամլոխոսնակ Տիգրան Ուրիխանյանը մեզ փոխանցել էր, որ իրենց խմբակցությունում երդմնակալությանը մասնակցելու վերաբերյալ որևէ քննարկում չի եղել եւ որոշում չկա, այնուամենայնիվ համալիր ժամանեց նաեւ Գյումրու ԲՀԿ-ական քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Վերջինիս առաջարկեցինք 5 բալային համակարգով գնահատել հանրապետական կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանի աշխատանքը։ Ճիշտ ասած, բերեք, ես գնահատականներ չտամ, որովհետեւ տարբեր ոլորտներ կա, տարբեր բարեփոխումներ կա, այնպես որ հիմա մենք մտածենք ուղղակի մի ուղղությամբ մտածենք, ասենք այստեղ միտեղը շատ լավ է, միտեղ ինչ որ թերություններ կա, միտեղը խնդիրներ կա, չենք ասել, գումար չկա երկրում։ Պետական դրոշի սահմանադրության եւ ավետարանի տեղափոխումից հետո սահմանված ժամին Սերժ Սարգսյանն արտասանեց երդմնակալության տեքստը։ Ստանձնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը երդվում եմ անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, հարգել մարդու ու քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, ապահովել հանրապետության անկախությունը,
պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա եւ օրհնյա Զերգիրս Հայաստան, Հանրապետություն Հայաստանի, Զընտրյալ նախագահն սորա Ըստ պաշտոնական արդյունքների նախագահի պաշտոնում վերընտրված Սերժ Սարգսյանը ազգային ժողովի հատուկ նիստում հրավիրյալների ներկայությամբ խոստացավ եղածով չբավարարվել, ապահովել ժողովրդավարության անհամեմատ բարձր մակարդակ եւ այնպես անել, որ Հայաստան անունը զուգորդվի օրենքի գերակայության եւ տնտեսական վերելքի հետ։ Սիրիանուշ Հարությունյան, Գոռ Հովհաննիսյան, Գալանյուս։ Նույն օրը Մայրաքաղաքի Ազատության հրապարակում տեղի ունեցավ երթնակալության ևս մեկ արարողություն։ Ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովհաննիսյանը երթվեց հանրահավաքի մասնակիցների հետ միասին։ Դիմելով ներկաներին նա հայտարարեց, որ հաջորդ օրը Ազատության հրապարակում ժողովուրդը դիմավորելու է նոր Հայաստանի արշալույսը։ Ռաֆի Հովհաննիսյանը կոչ արեց նաև իրավապահ մարմիններին, որ չհանդգնեն կեղծ հրամաններ կատարել։ Դիտեք Հերմինե Մկրտչյանի պատրաստած տեսանյութը։ Ազատության հրապարակն այսօր մարդաշատ էր, տարբեր մարզերից, քաղաքներից հազարավոր մարդիկ եկել էին մայրաքաղաք մասնակցելու Ռաֆի Հովհաննիսյանի երթմնակալության արարողությանը։ Նրանք մեծ ոգևորությամբ դիմավորեցին Ռաֆի Հովհաննիսյանին։ Ելույթը Ռաֆի Հովհաննիսյանը երգեց Հայաստանի Հանրապետության օրհներգը։ Նրան միացան նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Մեր հայրենիք ազատանգա, որը վերլես տարեզար, յուր որդիկը ականչում են ազատանգա Հայաստան։ Իր խոսքում Ռաֆի Հովհաննիսյանը նախ անդրադարձավ այդ պահին մարզահամերգային համալիրում տեղի ունեցող արարողությանը եւ նշեց, որ կեղծ երթումները ժողովուրդը երբեք չի հանդուրժելու եւ իրական արդարությունն այն է, ինչ տեղի է ունենում այս հրապարակում։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ այս երիտասարդներին, Թումանյանին, Սպենդարյանին, այս հրապարակին։ Կեցե ազատությունը, կեցե հանրապետությունը։ Ոստիկաններ պատրաստեք, դուք մերն եք ոստիկաններ եւ այսօր հանուն հանրապետության եւ հավատով մենք մեր գործը միասին պիտի անենք մեր երեխաների, մեր իրավունքի, մեր սահմանադրության, իրական մեր երկման համապատասխան։ Պատրաստվեք համաքաղաքացիներ, վաղը ապրիլի 10-ին Ազատության հրապարակում դիմավորելու ենք նոր Հայաստանի արշալույսը, հավաքվածներին դիմեց Ռաֆի Հովհաննիսյանը։ Ով ուզում է կանգնել հանուն մեր հայրենիքի, մեր բաբերի, մեր թորների նոր Հայաստանի երթմանը, ոչ թե սուտ երթմանը, ժողովրդի երթմանը։ Ռաֆի Հովհաննիսյանը կոչով դիմեց նաև ոստիկաններին, չհանդգնել կեղծ հրաման կատարել, ապա Ազատության հրապարակ հրավիրեց Սերժ Սարգսյանին, գլխավոր դատախազին, պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին։ Ես պահանջում եմ այսօր հիմա Սերժ Սարգսյան, իմ հարգելի զորավար Վլադիմիր Կասպարյան, Սեյրան Օհանյան, դատախազ Խարթախ։ Կամ դուք տվեք ձեր հրաժարականը կամ եկեք ինձ ձերբակալեք հիմա, ձերբակալեք, եկեք տվեք։ Ապա առաջարկեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին իր հետ մասնակցել նոր Հայաստանի երթմնակալության արարողությանը։ Երթվում ենք մեր բաբերի երազանքով։ Մեր երեխաների ապակայով։ Մեր պետության սահմանադրությամբ։ Որ մենք պայքարելու ենք։ Պայքարելու ենք ամենուր։ Պայքարելու ենք սիրով, պայքարելու ենք հավատքով և չենք հոգնելու։
Հերմինե Մկրտչյան, Գարիկ Ազիբեկյան, Գալենյուս։ Երթունակալության արարողություններից հետո օրվա ընթացքում մայրաքաղաքում մասնակի բախումներ եւ միջադեպեր արձանագրվեցին Ռաֆի Հովհաննիսյանի համակիրների եւ ոստիկանների միջև։ Իրադարձությունները զարգանում էին հիմնականում Բաղրամյան պողոտայի սկզբնամասում։ Ոստիկանության կողմից բերման ենթարկվեցին տասնյակ ակտիվիստներ։ Ապրիլի 9-ի անկանխատեսելի զարգացումները Փայլակ Ֆարադյանի պատրաստած տեսանյութում։ Ազատության հրապարակում Ռաֆի Հովհաննիսյանի երթմնակալության արարողությունից հետո մեկնարկեց երթը։ Ժառանգության առաջնորդը հարյուրավոր քաղաքացիների ուղեկցությամբ նախանձավ հյուսիսային պողոտայով, ապա երթով շարժվեց Հանրապետության հրապարակ։ Ռաֆի Հովհաննիսյանը քաղաքացիների ուղեկցությամբ հասավ մինչև Միասնիկյանի արձանի մոտ, ծաղիկներ դրեց մարտի 1-ի զոհերի հուշարձանին։ Իսկ մինչ Ռաֆի Հովհաննիսյանը եւ նրա համակիրները երթով շարժվում էին դեպի Հանրապետության հրապարակ, զուգահեռ տասնյակ քաղաքացիներ փորձում էին Ազատության հրապարակից տեղափոխվել դեպի Բաղրամյան պողոտա։ Ոստիկաններն անմիջապես շրջափակեցին տարածքը, երիտասարդների մուտքը պողոտա արգելվեց։ Իսկ երբ մի քանի ակտիվիստներ որոշեցին շրջանցել ոստիկաններին եւ քայլել դեպի Կասկադին հարող տարածք, ոստիկանները բնապահպան ակտիվիստներ Եղիա Ներսիսյանին եւ Վարդգես Պետրոսյանին բերման ենթարկեցին։ Մենք հիմա շրջափակման մեջ ենք գտնվում, որտեղ չենք կարողանում քայլել, նախ հիմա սպասում ենք Սերժ Սարգսյանը մեքենաներով հանդերձ գնալու Բաղրամյան, մենք անվստահություն ենք հայտնել նրան, իսկ բացի դրանից էլ մեր ընկերներին Եղիային, Վարդգեսին եւ եւս երկու հոգու ձերբակալել են այն փողոց անցնելու համար այն պատճառաբանությամբ, որ ոստիկանին չի ենթարկվում։ Ո՞ւմ է բեկես վերտալյոտը որ գալիս է, ինչ ուտելու ենք այդ մարդուն մենք։ Թող ինքան ինքը լինի, որ մենք իրան չուտենք։ Թող ինքը օրենքը պահպանի։ Մենք դրան ենք պայքարում։ Թող օրենքը գործես ամեն ինչի մեջ։ Մենք օրենքին ենք գնում։ Թող բոլորը օրենքով դատվեն։ Եվ ես, եւ ոստիկանը, եւ քաղաքական գործիչը, եւ հենց ինքը։ Թող բոլորը օրենքի սահմանում գործեն։ Իսկ հիմա օրենքով չի սա։ Նախագահը պետք է նենց լիներ, որ երթմնակալության օրը բոլորս ուրախ լինեին, ոչ թե ոստիկանները բախեցած ճանապարհները փակեն, որ հանկարծ մի բան չլինի։ Բոլորս այս կանգնեինք ու ուրախությամբ պլակատներով ասենք ինչ լավ է, նորից լավ նախագահ ունենք մենք, նորից ինքան տրվել է, մենք իրան վստահում ենք, մենք մեր երեխեքի ապագան իրան ենք տալիս։ Ներկա ոստիկաններից փորձեցինք ճշտել, թե ինչու եւ ինչ պատճառներով է արգելված մարդկանց մուտքը Բաղրամյան պողոտա եւ արդյոք իրենք գործում են օրենքի շրջանակներում։ Կարանք մի քիչ հետո պատասխանենք, էլի։ Ոստիկանական միջոցառումը ապահովել անվտանգություն այդ ամբողջ process-ին։ Ինչ մի եթե այս քաղաքացին փորձի անցնել, դա վտանգավոր է նախագահի երթմնակալության։ Հնարավոր է վտանգավոր լինի։ Մայրաքաղաքում երթևեկությունը կաթվածահար է եղել։ Քիչ հետո այս տարածքով անցնելու է Սերժ Սարգսյանը։ Այդ իսկ պատճառով փողոցները փակ են, քաղաքացիների մուտքը արգելված է։ Ոստիկանները 4 կողմից շրջափակել են օպերայի տարածքը։ Սակայն Սերժ Սարգսյանը փոխեց իր երթուղին։ Բաղրամյան 26-ն է հասավ շրջանցիկ ճանապարհներով։ Նախագահական նստավայր նրա ավտոշարությունը հասավ Դեմիրճյան փողոցով, իսկ այդ ընթացքում Բաղրամյան պողոտան շարունակում էր մնալ փակված։ Երբ մի խումբ քաղաքացիներ դարձյալ փորձեցին առաջ շարժվել, ոստիկանները սկսեցին քաշքշել նրանց։ Ես վատ եմ զգում։
Ոստիկանության աշխատակիցները պարբերաբար կասեցնում էին նաև ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովհաննիսյանի և նրա համակիրների մուտքը Բաղրամյան պողոտա։ Դեմիրճյան Պռոշյան փողոցների խաչմերուկն անմիջապես փակվեց։ Քաղաքացիների ազատ տեղաշարժն արգելելու ոստիկանների գործին միացան նաև հատուկ ջոկատայինները։ Երթի մասնակիցներին այդպես էլ թույլ չտրվեց մուտք գործել Բաղրամյան պողոտա։ Ռաֆի Հովհաննիսյանը քաղաքացիների ուղեկցությամբ դարձյալ շարժվեց դեպի Ազատության հրապարակ։ Երթի մասնակիցները անցորդներին իրենց պայքարին միանալու կոչեր էին անում։ Իսկ երիտասարդներին այնուամենայնիվ հաջողվեց մուտք գործել Բաղրամյան պողոտա։ Նրանք հավաքվեցին ազգային ժողովի մոտ, սակայն ոստիկանները դարձյալ արգելեցին նրանց առաջ շարժվել։ Երիտասարդների նկատմամբ կիրառվեց բռնի ուժ։ Մի քանիսին իրավապահները տեղափոխեցին ոստիկանական բաժանմունքներ։ Ինչ եք ձերբակալում։ Չեք ձերբակալում, կամերաների մոտ մեկնաբան։ Հələ, ասա կանի, կանիլը։ Ռազմական ծանոթ Անի քաշը կասում էր, կամաս, Ինչ եք ձերբակալում։ Ինչ եք ձերբակալում։ Մի րոպե։ Հարեք քաղաքացու։ Մի րոպե։ Շփեք ես նայում եմ։ Սրան։
Չմոտիկանաս մեքենայում։ Չգորաս մնես ասում չմոտիկանաս մեքենայում։ Չի կարելի մեքենային մոտիկանալ։ Սերժ Սարգսյանի երթմնակալության արարողությունը շատերի համար վերածվել էր իսկական մղձավանջի, քանի որ կաթվածահար էր եղել տրանսպորտային երթևեկությունը։ Օրվա ընթացքում Բաղրամյան պողոտա տանող բոլոր ճանապարհները փակված էին։ Ոստիկանները շրջափակելով փողոցը արգելում էին անգամ լրագրողների ազատ տեղաշարժը, հրաման են կատարում, միաբերան պատասխանում էին իրավապահ համակարգի ներկայացուցիչները, իսկ թե ով էր այդ անօրեն հրաման արձակողը, նրանք այդպես էլ չցանկացան նշել։ Որտեղ ունենք հատուկ հրահանգ։ Այդ հարցին ես իրավունք ունեմ չպատասխանելու։ Կարող է ինչ-որ մեկը բացատրել ձեզանից, եթե ձեզ հրահանգել է, թույլ չտալ լրագրողին։ Դուք բոլորը կարող եք իմանալ 02 լրատվական կենտրոնից, վերջ։ Մենք ուրիշ հարցերի չենք պատասխանում։ Իսկ որ ոստիկանների գործողությունները հակաիրավական էին, դա ակնհայտ էր։ Գերագույն գլխավոր հրամանատարի հրամանն անվերապահորեն կատարողների համար սահմանադրության համապատասխան հոդվածը խախտելը էական չէր։ Փայլակ Վարդյան, Գոռ Հովհաննիսյան, Գալանյուս։ Կեսօրից հետո իրավապահները Բաղրամյան պողոտայում մի քանի անգամ զգուշացրեցին, որ երթն այլևս չի կարող համարվել խաղաղ դրանից բխող բոլոր իրավական հիմքերով։ Քիչ անց ոստիկանական բաժանմունք տեղափոխվեցին նաև Ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ Արմեն Մարտիրոսյանը և նախագահի նախկին թեկնածու Անդրեաս Ղուկասյանը։ Ավելի ուշ Հայաստանի ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը խոստացավ ազատ արձակել բոլոր բերման ենթարկվածներին, եթե ցուցարարները դուրս գան Բաղրամյան պողոտայից։ Ռաֆի Հովհաննիսյանը բանակցություններ սկսեց ոստիկանապետի հետ, այնուհետ հայտարարեց, որ ցուցարարների հետ միասին շարժվելու է դեպի Ծիծեռնակաբերդ։ Նրանց միացավ նաև ոստիկանապետը։ Ինչպես և հայտարարվել էր Ազատության հրապարակում տեղի ունեցած երթմնակալության ընթացքում ժամը 18:00-ին մեկնարկեց հանրահավաք։ Ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովհաննիսյանը նախ նշեց, որ պահանջում է կեղծ երթում տված Սերժ Սարգսյանից, Վլադիմիր Գասպարյանից, դատախազ Աղվան Հովսեփյանից և Սեյրան Օհանյանից ազատ արձակել ձերբակալված ակտիվիստներին։ Ազատեք մեր տղաներին և աղջիկներին։ Մարդեք, հայեք, հայաստանցի, վերցրեք ինձ, Սերժ Սարգսյան, վերցրեք ինձ, կեղտոտ դատախազ, Աղվան Հովսեփյան։ Ռաֆի Հովհաննիսյանի ելույթը պարբերաբար հիմա վանկարկումներով ընդհատող քաղաքացիներին Ժառանգության ղեկավարը տեղեկացրեց, որ երթով շարժվելու են դեպի Բաղրամյան փողոց, այնուհետ Ծիծեռնակաբերդի հուշահամալիր աղոթելու անմեղ զոհերի հոգու հանգստության համար։ Մինչ Ռաֆի Հովհաննիսյանը հարթակից կիջներ, Ազատության հրապարակի մուտքն արդեն իսկ փակված էր ոստիկաններով։ Փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանի հետ րոպեներ վիճելուց և հրմշտոցներից հետո Ռաֆի Հովհաննիսյանին և հանրահավաքի մասնակիցներին հաջողվեց ճեղքել դիմադրությունը և շարժվել դեպի Բաղրամյան փողոց, որի մուտքն արդեն փակված էր հարյուրավոր ոստիկաններով, հատուկ ջոկատայիններով, ռետինե մահակներով և վահաններով զինված համազգեստավորներով։ Րոպեներ անց Բաղրամյան փողոց ժամանեց նաև ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը։ Վերջինիս հետ բանակցելուց հետո Ռաֆի Հովհաննիսյանը հայտարարեց, որ Ծիծեռնակաբերդ են շարժվելու Մոսկովյան փողոց Մաշտոցի պողոտա Հրազդան մարզադաշտ երթուղիով։ Շուրջ 2 ժամ տևած քայլերթն անցավ գրեթե առանց միջադեպերի։ Նշենք, որ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը նույնպես Ռաֆի Հովհաննիսյանի կողքին Բաղրամյան փողոցից քայլեց մինչ Ծիծեռնակաբերդ։
հուսով։ Արդեն հուշահամալիրում անմար կրակի մոտ մոմավառության արարողությունից հետո Ժառանգություն կուսակցության առաջնորդը, իր ընտանիքի անդամները, ոստիկանապետը եւ երթի մասնակիցները նախ աղոթեցին, այնուհետ նաեւ կատարեցին Հայաստանի Հանրապետության օրհներգը։ Հավելենք, որ մինչ ուշ երեկոյան քաղաքի ողջ կենտրոնական հատվածը փակ էր թե երթևեկության եւ թե հետիոտների համար։ Դեպի Բաղրամյան, Պրոշյան եւ Դեմիրճան փողոց տանող մուտքերը փակված են ռետինե մահակներով, վահաններով զինված հատուկ ջոկատայինների, կարմիր բերետավորների կողմից։ Սահմանադրական դատարանի ետնամասում էլ բացի համազգեստավորներից տեղակայված էին նաեւ զրահամեքենաներ։ Սիրանուշ Հարությունյան, Գոռ Հովհաննիսյան, Գալանյուս։ Նույն օրը երեկոյան վերադառնալով Ծիծեռնակաբերդից Հրաֆի Հովհաննիսյանը Բաղրամյան պողոտան բացելու համար կրկին բանակցություններ սկսեց ոստիկանների հետ, հորդորելով բաց անել այն։ Ժամը 22:40-ի մոտակայքում Հայաստանի ոստիկանապետն ու Հրաֆի Հովհաննիսյանը առանձնացան Գրողների միության շենքի տարածքում։ Հանդիպումից հետո Հրաֆի Հովհաննիսյանը հայտարարեց, որ բանակցությունների արդյունքում թույլատրվել է Բաղրամյան պողոտայով շարժվել դեպի վեր։ Նախագահական նստավայրը Հրաֆի Հովհաննիսյանը անվանել է ժողովրդին պատկանող գրասենյակ եւ հորդորել այդ շենքի կողքով անցնելիս երկել Հայաստանի օրհներգը, ապա Դեմիրճանի փողոցով վերադառնալ Ազատության հրապարակ։ Հանրահավաքի մասնակիցները բաժանվեցին երկու խմբի, մի մասը Հրաֆի Հովհաննիսյանի եւ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի առաջնորդությամբ շարժվում էին Ծիծեռնակաբերդ, Բաղրամյան պողոտայում քաղաքացիների մյուս խումբը բախումների մեջ էր ոստիկանների հետ։ Որքան հնարավոր է սեղմ ժամկետներում ազատել Բաղրամյան պողոտան, հայտարարություն հնչեց ոստիկանների կողմից։ Իրենց հերթին ակցիայի մասնակիցները նշեցին, որ չեն լքելու տարածքը եւ որ սպասում են Ժառանգության առաջնորդ Հրաֆի Հովհաննիսյանին։ Հայաստանի Հանրապետության նախագահի նախկին թեկնածու Անդրեաս Ղուկասյանը նշեց, որ Բաղրամյան պողոտայում անցկացվող միջոցառման պատասխանատվությունը վերցնում է իր վրա։ Հայտարարեց նաև, որ ժողովուրդը պահանջում է բացել ճանապարհը դեպի Բաղրամյան 26։ Մենք դնում ենք հիմա պահանջ ոստիկանությանը, որ իրենք բացեն ճանապարհը դեպի Բաղրամյան 26։ Եվ Բաղրամյան 26-ի դիմացի տարածքում անելու ենք շուրջօրյա նստացույց։ Ոստիկանները բերման ենթարկեցին նաև Անդրեաս Ղուկասյանին, այնուհետև հերթական հայտարարությունը հնչեց, թե ակցիայի մասնակիցների գործողություններն անօրինական են եւ նրանցից պահանջվում է ընդամենը 15 րոպեում ազատել պողոտան։ Հարգելի քաղաքացիներ, ոստիկանությունը պահանջում է անմիջապես ազատել պողոտան։ Ողջամիտ ժամկետ ենք սահմանում 15 րոպեն։ 15 րոպե հետո ընդգծված հակաիրավական վարքագիծ դրսևորած քաղաքացիները հեռացվելու են Բաղրամյան պողոտայից եւ ենթարկվելու են պատասխանատվության։ Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանին հարցրեցինք, թե ինչ անօրինական գործողություններ են իրականացրել ակցիայի մասնակիցները եւ բացի այդ, ինչ պատճառով է տարածքից ոստիկանությունը քաղաքացիների բերման ենթարկում։ Կարգ են խախտել։ Կարգ են, հասարակական կարգ։ Հասարակական կարգ։ Դիմեք լրատվական ծառայությանը։ Որովհետև սահմանադրությամբ նախատեսված առողջակարգային միջոցառում է տեղի ունենում Բաղրամյանը։ Ոստիկանների հետ այնուհետ սկսեց բանակցել Ժառանգության ներկայացուցիչ Զարուհի Փոստանջյանը։ Նա նշեց, որ կմնան պողոտայում այնքան ժամանակ, մինչև Ծիծեռնակաբերդից Ազատության հրապարակ կհասնեն հանրահավաքի մյուս մասնակիցները։ Այսօր առավոտվանից ոստիկանությունը Սերժ Սարգսյանը զբաղեցրել է այս պողոտան։ Եղավ։ Դուք զբաղեցրել եք մեր ժողովուրդն եք, մենք Սերժ Սարգսյանին էլ ենք մեր ժողովուրդը դիտարկում։ Մեր մի մասնիկն է։ Բոլորս մեկ ենք։ Մենք, այո, բոլորս մեկ ենք։ Հիմա մեկ եկել ենք ստեղելի ժողովուրդն է մեր։ Ուզում եմ մի քանի ժամ այս պողոտան ինքը օգտագործի, փող
Ես վստահ եմ, որ ստեղ արյուն են թափելու, որպեսզի այդ ամենը բերի խունտայի հերթական հաղթանակի դիկտատուրայի, մեզ դա պետք չէ, մենք պետք է շարունակենք պայքարը։ Այնուհետև Վլադիմիր Գասպարյանի հետ պողոտ այցելեց Ռաֆի Հովհաննիսյանը։ Ակցիայի մասնակիցները շարունակում էին պահանջել ոստիկաններից բացել ճանապարհը։ Ժառանգության առաջնորդի եւ ոստիկանապետի միջև մոտ կես ժամ տևած բանակցությունների արդյունքում որոշվեց, որ ոստիկանները դեպի Բաղրամյան 26 ճանապարհը բացելու են, իսկ երթի մասնակիցները քայլելու են լուռ, առանց վանկարկումների։ Բաղրամյան 26-ի դիմաց Ռաֆի Հովհաննիսյանը երգեց Հայաստանի Հանրապետության օրհներգը, այնուհետև կարճ ելույթով հանդես եկավ։ Ով սիրում է երկիրը, ով ուզում է փոխել մեր կյանքը, մեր իշխանությունը, մեր քվեով, որ դուք վաստակեցիք, ուրեմն եղեք պայքարի մեջ, եղեք հավատի մեջ։ Այսօր Ռաֆին կարող է չլինել, վաղը Սերժը չի լինի, հետո մենք ինչ ենք անելու ժողովուրդ։ Երթին մասնակցող Վլադիմիր Գասպարյանին հարցրեցինք, թե որքանով էին օրինական ոստիկանության գործողությունները, ինչ նպատակ ունեին ձերբակալությունները եւ ինչ պատճառով Բաղրամյանը բացվեց միայն ժամը 22:40-ի սահմաններում։ Ովքեր որոշակի ագրեսիա էին ցուցաբերում, ոստիկանությունը նրանց մեկ ուսացրեց եւ վարչական տուժի ենթարկեց։ Նորից նույն երթով էին ուզում անցնել, սկզբից չթողնվեց։ Սա սահմանադրական միջոցառում էր։ Եվ անկախ նրանից երթ լինելու էր, չէր լինելու, Ռաֆի Հովհաննիսյանը կլիներ, թե ասենք Սիմոն Սիմոնյանը կլիներ, թե Պողոս Պողոսյանը կլիներ։ Եվ եթե ոչ մեկ չլիներ, այս փողոցի հատվածը այդ ժամանակահատվածում փակված էր լինելու, որտեղ 70 պատվիրակություն տարբեր երկրներից։ Ինքն անընդհատ շարժ է այդտեղ։ Դա այդ նպատակները հետապնդում ժամանակը անցավ եւ մենք տեսնում ենք խաղը ինչու չբացել, ինչու չանցնել ժողովուրդ։ Նշենք, որ երթի մասնակիցներն այնուհետև կրկին շարժվեցին դեպի Ազատության հրապարակ։ Հերմինե Մկրտչյան, Գարիկ Ազիբեկյան, Գալենյուս։ Այժմ ժամանակն է ծանոթանալու, թե շաբաթն անց լրատվականը ինչ է առաջարկում դիտել հաջորդիվ։ Անցնող շաբաթ ազգային ժողովում շարունակվեցին այս քարոզիայի աշխատանքները, թե պատգամավորների, թե լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում եղել են ապրիլի 9-ի իրադարձությունները, Բաղրամյան փողոցում ոստիկանների եւ ցուցարարների միջև տեղ ունեցած բախումը։ Ինչ գնահատական են տալիս մայրաքաղաքի բնակիչներն ապրիլի 9-ին տեղ ունեցած իրադարձություններին, մասնավորապես ցույցերին եւ ոստիկանների հետ բախումներին, կարծիք են հայտնում մայրաքաղաքի բնակիչները։ Ապրիլի 12-ին Ազատության հրապարակում տեղ ունեցավ Ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովհաննիսյանի հրավիրած հերթական հանրահավաքը։ Ելույթներով են հանդես եկել Ժառանգություն կուսակցության նախագահն ու անդամները։ Անցնող շաբաթ մայրաքաղաքում տեղ ունեցավ Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի նիստը, զուգահեռ կուսակցության գրասենյակի մոտ բողոքի ակցիա են իրականացրել մայրաքաղաքի Բուզանդի եւ 33-րդ թաղամասի բնակիչները։ Շիրակի մարզի Վարամաբերդ համայնքում ռուսական զորքերի տանկային հրաձգարանի տարածքում տեղ ունեցած պայթյունի արդյունքում մահացել են նույն գյուղի երկու անչափահաս երեխաներ՝ 11-ամյա Արթուր Մկրտչյանն ու 15-ամյա Մուշեղ Գևորգյանը։ Տեղի ունեցած դժբախտ դեպքի մանրամասները մեկնարկել է մեր հարևանները նախագծի հերթական փուլը։ Գալայի աշխատանքային խումբը եղել է Թուրքիայի Հանրապետությունում, որտեղից վերադարձել է դիտարժան բազմաթիվ տեսանյութերով։ Եթերում շաբաթն անցն է։ Անցնող շաբաթ ազգային ժողովում շարունակվել են այս քարոզիայի աշխատանքները, թե պատգամավորների եւ թե լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում եղել են ապրիլի 9-ի իրադարձությունները, Բաղրամյան փողոցում ոստիկանների եւ ցուցարարների միջև տեղ ունեցած բախումները։ Իմ գործընկերը երթնակալության արարողության օրը տեղ ունեցած իրադարձությունների մասին զրուցել է ազգային ժողովի պատգամավորների եւ խորհրդարանական մեծամասնության խմբակցության քարտուղար Հովհաննես Սահակյանի հետ։ Վերջինիս խոսքով այդ օրը բացի Ռաֆի Հովհաննիսյանի համակիրներից ցուցարարների շարքերում եղել են նաև սադրիչներ, ովքեր փորձ են արել ապակայունացնել իրավիճակը եւ բախումներ հրահրել։ Իսկ ոստիկանությունը ըստ հանրապետական պատգամավորի պատվով է կատարել իր աշխատանքը։ Քարոզիայի մեկնարկին օգտվելով ելույթի հնարավորությունից ազգային ժողովի ժառանգություն խմբակցության պատգամավոր Զարուհի Փոստանջյանը հանդես եկավ հայտարարությամբ եւ դատապարտեց ապրիլի 9-ին մայրաքաղաքի կենտրոնում եւ մասնավորապես Բաղրամյան փողոցում ոստիկանների պահվածքը։ Պարոն Սերժ Սարգսյանը, լինելով Բաղրամյան 26-ում, այնտեղից հրահանգ տվեց, որպեսզի մեր նկատմամբ կիրառվի բռնի գործողություն։ Բայց մենք, պարոն Սարգսյան, որևիցե մի անձի այդ սադրանքների նույնպես թույլ չտվեցինք, որպեսզի ձեր ուղարկված մարդկանց նկատմամբ, ձերը չեն, այդ մարդիկ բոլորը մերն են, որևիցե մի ոստիկանի նկատմամբ բռնություն չկիրառվի։ Եվ ձեր նկատմամբ նույնպես թույլ չենք տալու, որ որևիցե մեկը բռնություն կիրառի։ Հարցի մասին խոսեք,
Ուրեմն ըստ էության եմ խոսում մարդու իրավունքներին է վերաբերվում եւ մարդու իրավունքների զեկույցին է վերաբերվում։ Խնդրում եմ մի ընդհատեք։ Եթե դուք չեք իմանում կապը մարդու իրավունքների հետ, ես դրա համար ցավում եմ։ Սերժ Սարգսյանի եւ Ռաֆի Հովհաննիսյանի երթմնակալության արարողություններին հաջորդած գործընթացների մասին զրուցեցինք նաեւ խորհրդարանական մյուս ուժերի ներկայացուցիչների հետ։ Հաշվի առնելով հետընտրական զարգացումները դեռևս 2003 թվականից իշխանությունները զգուշանում են, նշեց Հայ ազգային կոնգրես խմբակցության падգամավոր Լյուդմիլա Սարգսյանը։ Ըստ նրա, մեր երկրում ոստիկանության գործողությունները երբևէ օրինաչափ չեն եղել։ Ոստիկանությունը սովորաբար այն առաջին գծում է լինում, ով միշտ բռնապետական ռեժիմների գործողությունները փորձում է օրենքի ճակատավոր օրենքի սահմաններում պաշտպանել եւ մենք դրա ականատեսը եղել ենք 2003 թվականին, 2008 թվականին, հիմա էլ առանձնապես տարբերություն չկար։ Եթե Սերժ Սարգսյանի երթմնակալության արարողությունն է, դա դեռ չի նշանակում, որ մայրաքաղաքն այդ վիճակում պետք է լինի, մեծ զրույցում նշեց Ազատ դեմոկրատներ կուսակցության նախագահ Խաչատուր Քոքոբելյանը, դատապարտելով ոստիկանների գործողությունները եւ հատկապես Արմեն Մարտիրոսյանի հետ տեղի ունեցած միջադեպը։ Այնուհանդերձ կարծում եմ, որ ավելի շատ կուտակումներ կար ոստիկանների, միգուցե իրենք դա կհիմնավորեն, որ անվտանգության դրդապատճառներով է արվել, բայց այնուհանդերձ միևնույնն է, որ քաղաքում երեք տպավորություններ, որ ռազմական գործողությունների շքերթ պետք է լինի կամ չգիտեմ այլ ինչ։ Այն դեպքում դիմացը ժողովուրդը, որոնք հասարակություն չէր գնում դրդումների։ Ի տարբերություն ընդդիմադիր գործիչների, ազգային ժողովի հանրապետական խմբակցության քարտուղար Հովհաննես Սահակյանի գնահատմամբ ոստիկանությունն ապրիլի 9-ին իր բարձունքին է եղել եւ պատվով կատարել աշխատանքը։ Ի պատիվ ոստիկանությանը ես պետք է նաեւ պատվով ասեմ, որ գտնվեց իր բարձունքում եւ այն քայլերը, որոնք կատարեցին, կարծում եմ համաչափ էր եւ զսպվածություն էր եւ նաեւ ոստիկանի դիրքերից էր, որովհետեւ ժամանակն է եկել, որպեսզի մենք ճանաչենք, հարգենք, ընդունենք պետական իշխանության բոլոր տարրերին։ Ազգային ժողովի падգամավոր Հովհաննես Սահակյանին հարցրեցինք, թե արդյոք նորմալ է համարում քաղաքի կենտրոնում ոստիկանական կուտակումները, զրահամեքենաների առկայությունը կամ ցուցարարների թվաքանակը գերազանցող հատուկ ջոկատայինների ու կարմիր բերետավորների առկայությունը մայրաքաղաքի կենտրոնում։ Բայց կներեք, իսկ ինչով է որոշվում թվաքանակը, թե ինչքան մասնակից պետք է լինեն համաչափել պետք է լինի ոստիկանության թվաքանակը։ Ինչ վերաբերում են դիմադիր գործիչների այն համոզմանը, թե անօրինական ճանապարհով ձևավորված իշխանությունը պետք է զգուշանա եւ միջոցներ ձեռնարկի, հանրապետական падգամավորն արձագանքեց։ Նրանք ասում են այն, ինչ ուզում են։ Սիրանուշ Հարությունյան, Գարիկ Ազիբեկյան, Գալանյուս։ Ապրիլի 9-ից առաջ ակնհայտ էր, որ ընդդիմությունը արագ հաղթանակ չի կարող արձանագրել։ Հազարավոր մարդիկ էին մասնակցում հանրահավաքներին, հետևում Ազատության հրապարակում տեղի ունեցող իրադարձություններին։ Շատերի հայացքները ուղղված էին Ռաֆի Հովհաննիսյանին հստակ գործողությունների ակնկալիքով, սակայն շարժումը ապրիլի 9-ին անկանխատեսելի ընթացք ունեցավ։ Ինչ գնահատական են տալիս մայրաքաղաքի բնակիչները այդ օրը տեղի ունեցած իրադարձություններին, մասնավորապես ցույցերին եւ ոստիկանների հետ բախումներին։ Դիտեք Երևանում անցկացված հարցախույզը։ Բոլորի գնահատական էլ ում հետ հանդիպել եմ, խոսացել ենք կամ մեկնաբանել են, բոլորին էլ բացական է։ Փաստորեն էլի ուշ կիրառվեց ժողովրդի հանդեպ։ Շատ վատ։ Ինչի՞ համար չտեսար հերհերոս դեստել եկա պատմություններ, միլիցիա դեստեն, էդի սազական չէր էլի, այդ կամ բաներ, ինչ ասեմ։ Դա խուլիգանություն էր, ամոթ է, հայ ենք, իրար հարգենք։ Աթոռի համար կռիվը մեզ վայել չի, մենակ էդ կասեմ։ Իշխանությունների հերթական ապօրինի փորձներ ճնշելու ընդդիմության օրինական պահանջները։ Ռաֆի Հովհաննիսյանը մենակ է։ Իսկ մենակ ոչինչ անել հնարավոր չի։ Նա ուզում է անի, բայց մենակ չունի, մեջքին մարդ չունի։ Դժվարանում եմ գնահատել, որովհետև դեռ պարզ չի թե ով ինչ է ասում, ինչ կլինի, ինչ չի լինի։ Իսկ որ ռեսպուբլիկայի վիճակը վատ է, այդ բոլորիս հայտնի է։ Համեմատություն դնելով մարտի 1-յան դեպքերի հետ, ես գտնում եմ, որ շատ նորմալ էր։ Եվ ոստիկանության արարքը, եւ Ռաֆի Հովհաննիսյանի քայլերը։ Արդյունք չկա, բայց քոնե կա մոտեցում։ Ամեն այս բաների ժամանակ հրահրողներ ելնում են,
Ես չեմ կարծում, որ այդ միտինգավորները իրանք էին այդ բանը անում, որտեղ հնարավոր չի, նա միշտ խաղաղ են արել, ես ինչքան տեղյակ եմ, ինչքան անցել եմ կամ գնացել եմ նույնիսկ եթե մասնակցեմ եմ, նրանք միշտ խաղաղության կողմնակից են եղել։ Ես շատ ափսոսում եմ Ռաֆի Հովհաննիսյանին, որ այդպիսի լավ դիրք էր ընդունել եւ ժողովուրդը եւ կուսակցությունները, ընդդիմադիրները չմասնակցեցին։ Այդ շատ ուղղակի դավաճանություն կարող եմ ասել։ Եթե նրանք մասնագից ելնեն միմյանց, այս ծևի կարգ չէր ընդունվի։ Ցավոք ոչ մի միտում էլ չի դիտվում, որ այդ բռնի ուժ կիրառելը պակասի, ինչպես եղել է, այնպես էլ մնում է։ Եվ ապօրինությունը իշխանության կողմից անպատիժ մնալու հետևանքն է։ Նախագահը մնաց նախագահ, ժողովուրդն էլ թող ապրի իր հունով, միայն թող նախագահը մտածի, որ 500,000 մարդ ոչ թե ձայնը տվել է ի օգուտ Ռաֆուն, ձայնը տվել է ի դեմ նախագահի եւ այսօրվա վարչակարգին։ Շաբաթավերջին Ազատության հրապարակում տեղի ունեցավ Ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովհաննիսյանի հրավիրած հերթական հանրահավաքը։ Ելույթներով հանդես եկան Ժառանգություն կուսակցության նախագահ Ռաֆի Հովհաննիսյանը, կուսակցության անդամներ Անահիտ Բախշյանը, Զարուհի Փոստանջյանը, Արմեն Մարտիրոսյանը եւ այլոք։ Հանրահավաքի մանրամասները Սիրանուշ Հարությունյանի պատրաստած տեսանյութում։ Ժառանգություն կուսակցության ղեկավար Ռաֆի Հովհաննիսյանը Ազատության հրապարակ ժամանեց անմիջապես օդանավակայանից։ Չնայած հանդիպման սկիզբը հորդառատ անձրևի պատճառով մարդաշատ չէր, սակայն Ռաֆի Հովհաննիսյանի ելույթից րոպեներ անց հանրահավաքի մասնակիցների թիվն ավելացավ։ Հրաշալի եղանակ այսօր։ Եվ այդ երթունակալությունը, որ մեր ժողովուրդը կատարեց ապրիլի 9-ին, մենք ի կատար ենք ածելու մինչև Մոսկվա և Վաշինգտոն և Բրուսել և Երևան։ Ժառանգություն կուսակցության առաջնորդն ընդունում է, որ փետրվարի 18-ից մինչ օրս հնարավոր է շատ սխալներ թույլ տված լինի, բայց այսուհետ եւս իր խոստմանը հավատարիմ է մնալու եւ հաղթանակն ամրապնդելու է առանց արյան։ Եթե մի բան սխալ արեցի, դա նա էր, որ երբ գնացի Բաղրամյան արդեն երկրորդ անգամ, ժողովուրդը լավ չհասկացավ, որ մենք պիտի գնանք Բաղրամյանով դեպի Ձիզեռնագապերտ։ Բայց ես, որ ասացի ոչ մի արյուն սխալվեցի, որտեղ արյունոտվեց Արմենը, գետին նետեցին Արմենուհուն և արյունոտվեց Արմենուհին։ Սա մեկ ժամվա պայքար չէ եւ առաջիկա շաբաթներին ու ամիսներին իրենք Ռաֆի Հովհաննիսյանի խոսքով հանգիստ չեն տալու կեղծ իշխանություններին։ Բայց ով ապրիլի 9-ին ներկա չէր և դակուկ կուսակցական գրասենյակներում ժողովրդի դաբալման մասին ենք խոսում։ Նրանք, ովքեր օգտվելով իմ մի ժամվա բացակայությունից ուզում էին իրենց քաղաքացի, քաղաքական ղեկավար, ժողովրդի ողջ համարել, ամոթ նրանց։ Հաջորդիվ ելույթ ունեցան նաև Ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը եւ Ռաֆի Հովհաննիսյանի կինը Արմենուհի Հովհաննիսյանը, ովքեր ապրիլի 9-ին տուժել էին ոստիկանների գործողություններից։ Ես ցավում եի այն երիտասարդ ոստիկանների համար, որոնցից երկուսը ինձ դրել էին վահանների մեջ, առանց իրենց ցանկության, եւ այնպես էին սեղմում, եւ ես կորցրել եմ իմ գիտակցությունը եւ միայն հիշում եմ Կարինի աղմուկը։ Ոստիկաններին ասում եմ, ախր ձեր համար ենք անում։ 2 տարի հետո իրար եք բռնելու։ Աշխատավարձները մի բան չի։ 2 տարի հետո տաքսի էլ չեք կարողանալու քշեք երեկոյան։ Ծառայությունից հետո, որ ձեր ընտանիքները պահեք։ Մի խումբ մարդիկ տխրության մեջ կեղծ երթում էին տալիս։ Մենք իրենց հաղթել ենք։ Եվ դրա հաղթանակի հետևանքը իրենք փորձում էին նսերմացնեին։ Ժողովրդավարական հայրենիք կուսակցության ղեկավար Պետրոս Մակյանն իր ելույթում ամփոփեց ապրիլի 9 երթմնակալությունից մինչ Բաղրամյան փողոց բախումներ եւ երթ դեպի Ծիծեռնակաբերդ։ Ըստ նրա շարժմանը մասնակցող բոլոր քաղաքական ուժերն էլ գիտեին, որ ապրիլի 9-ին չեն կարող ազատվել գործող իշխանություններից, սակայն դրվեց այն հիմնաքարը, որը ըստ Պետրոս Մակյանի առանցքային կլինի հետագա պայքարի համար։ Ստացվեց այնպես, որ երեկոյան 6-ին ժողովրդի մի մասը կարողացավ պարտադրել
քաղաքական ուժերին հրավիրում, որ պետք է գնանք քայլ կատարենք։ Քայլ կատարելու քայլը որոշվեց Բաղրամյան գնալ։ Իմ կարծիքով քայլը ճիշտ էր։ Հասկանում ենք, որ վտանգավոր քայլ էր, բայց այդ քայլը հոգեբանական նշանակություն ուներ։ Շուրջ 10 տարի Բաղրամյանը վրա տաբու էր դրված։ Քանի որ օդանավակայանում լրագրողների հետ հանդիպման ընթացքում Ռաֆի Հովհաննիսյանը նշել էր, որ մոսկովյան այցից մանրամասներ կներկայացնի հանրահավաքի ընթացքում, սակայն որևէ անդրադարձ իր ելույթում չկատարեց դրան, հանրահավաքի ավարտին փորձեցինք դարձյալ տեղեկատվություն ստանալ Ժառանգության առաջնորդից, վերջինիս փոխանցելով, որ հրապարակում հավաքված քաղաքացիներն ակնկալում էին ստանալ մոսկովյան այցից մանրամասներ։ Մասնավոր այցը հավաքային հարմար պայմաններում ես կներկայացնեմ։ Մեր հարցին, թե ինչ պաշտոնական հանդիպումներ տեղի ունեցան Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքում, Ռաֆի Հովհաննիսյանն արձագանքեց։ Ես շատ գոհ եմ, որ կարողացա ներկայացնել հայ ժողովրդի գերակշռի մեծամասնության տեսակետը իր կատարած հաղթանակի վերաբերյալ մնացած աբակային։ Նշենք, որ մյուս հանդիպումը, ինչպես տեղեկացրեց Ռաֆի Հովհաննիսյանը, տեղի կունենա հաջորդ ուրբաթ, սակայն ոչ թե Ազատության հրապարակում, այլ դահլիճային պայմաններում, հասարակական քաղաքական ուժերի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Ապրիլի 23-ի երեկոյան Ռաֆի Հովհաննիսյանը կմիանա Դաշնակցության նախաձեռնած ամենամյա ջահերով երթին, իսկ ապրիլի 24-ին հույս հայտնեց, որ միասին Ազատության հրապարակից կքայլեն դեպի Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, հարգելու 1915 թվականի անմեղ զոհերի հիշատակը։ Սիրանուշ Հարությունյան, Գոռ Հովհաննիսյան, Գալանյուս։ Անցնող շաբաթ մայրաքաղաքում տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի նիստ, որը վարել է կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանը։ Նիստին ներկայ են եղել կառավարության ժամանակավոր անդամները, ինչպես նաև հանրապետական падգամավորներ։ Նիստին զուգահեռ կուսակցության գրասենյակի մոտ բողոքի ակցիա են իրականացրել մայրաքաղաքի Բուզանդի եւ 33-րդ թաղամասի բնակիչները։ Վերջիններս հանդիպում են պահանջել Սերժ Սարգսյանի հետ։ Այլ մանրամասներ կպատմի Փայլակ Ֆարադյանը։ Սերժ Սարգսյանի ավտոշարասյունը բողոքի ակցիայի մասնակիցների կողքով սլացավ շատ արագ։ Նախագահ վանկարկումներին այս անգամ էլ Սերժ Սարգսյանը ականջալուր չեղավ։ Այս մարդիկ մայրաքաղաքի 33-րդ թաղամասի եւ Բյուզանդի փողոցների բնակիչներն են, որոնց պետությունը բնակարանով ապահովելու խոստում տվել էր դեռևս 5 տարի առաջ։ Բողոքի ակցիայի մասնակիցների խոսքերով կառավարության համապատասխան որոշմամբ իրենց տարածքները պետության կողմից ճանաչվել են գերակաշռ եւ օտարվել, իսկ իրենց խոստացվել է կարճ ժամկետում նոր բնակարան հատկացնել, սակայն առ այսօր խնդիրը մնում է չլուծված։ Բնակիչների ՀՀԿ գրասենյակին մոտենալու փորձերն անցան ապարդյուն։ Ոստիկաններն արկելում էին, տեղի ունեցավ նաև քաշքշուկ։ Բնակիչներին 2 տարի առաջ անգամ խոստացվել էր, որ գինու գործարանի հարևանությամբ կառուցվելու են նոր շենքեր, իսկ մինչ այդ առաջարկվել է ապրել վարձակալությամբ։ Բողոքի ակցիայի մասնակիցների խոսքերով Երևանի քաղաքապետարանը մի քանի ամիս է հրաժարվում է կատարել պայմանագրի այդ դրույթը։ Շուրջ 2 ժամ այս մարդիկ անցկացրեցին հանրապետականների գրասենյակի մոտ, ակնկալելով, որ ներսում գտնվողներից որևէ մեկը կմոտենա իրենց։ Բնակիչներին սակայն մոտեցան Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարի տեղակալն ու City Center ընկերության ներկայացուցիչը։ Համաձայնագիրը կփոփոխվի, կկատարվի, այս անգամ միանշանակ կատարվելու է։ Հիմա ընդհանրապես դուք պետք է համաձայնություն տաք այդ գինու կոմբինատի հետնամասում կառուցող շենքերը տեղափոխվելու։ Մնացածը ինչ կմնա, թողեք, խնդրում եմ աշխատենք, հա, կմնա մի քանի հարցեր, որոնք ընդհանրապես կտրուկ կբացառեն, որ տեղափոխվեն այդ հասցեները։ Նոր թող ընկերությունը քննարկի փոխհատուցման խնդիրը։ Հերթական հավաստիացումները բնակիչներն արժանահավատ չեն համարում, նշելով, որ նման խոստումներ իրենք բազմից են ստացել։ Մեր պահանջարկը այն է, որ շուտ կամ փոխհատուցում կամ շուտ կենտրոնում հենց այստեղ, որտեղ որ կա պատրաստի, մեր բնակարանները տրամադրեն։ Նրանց ստորագրությունը նշանակում է, որ ժամանակին նրանք տեղյակ են եղել, նրանք ուրեմն աջակցել են, ով որ գնել է այդ հողը, եւ նրանք որոշ պետք է իրեն ժողովրդին տեր կանգնեն, որտեղ նրանք են օգնել նրանց։ Հիմա էլ թող օգնեն մեզ, որպեսզի մենք մեր տներում լինենք։
Իսկ ՀՀԿ նիստում քննարկվել են ներկուսակցական հարցեր, ավարտից հետո լրագրողների հետ ճեպազրույցում տեղեկացրեց մամլո խոսնակ Էդուարդ Շարմազանովը, անդրադարձել են նաև մայիսին կայանալիք Երևանի ավագան ընտրություններին, նոր ձևավորվելիք կառավարության հարցը այս նիստում ըստ Շարմազանովի չի քննարկվել։ Կադրային հարցեր չեն քննարկել, որևէ ոչ վարչապետի վերանշանակման, ոչ փոփոխության, ոչ կադրային որևէ հարց կառավարության նշանակումների հետ կապված չի քննարկվել։ ՀՀԿ նիստից հետո լրագրողների որոշ հարցերի պատասխանեց նաև ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը։ Վերջինս վստահեցրեց, ապագա կառավարության կազմը կքննարկվի օրենքով սահմանված ժամկետներում, իսկ թե կոնկրետ որ օրը տեղյակ չէ։ Օրը չգիտեմ, բայց առաջիկայում անպայման քննարկելու ենք, այնպես որ ես համոզված եմ, որ մինչև ապրիլի վերջ քննարկենք անպայման։ Հանրապետական պաշտոնյաներից փորձեցինք ճշտել, թե ինչու գործադիր մարմնի անդամներից եւ ոչ մեկը չմոտեցավ շուրջ 2 ժամ անձրևի տակ բողոքի ակցիա անցկացնողներին։ Արձագանքն այսպիսին էր։ Ինչ բողոքի ակցիա։ Ես տեղյակ չեմ։ Ես ինձ որ ես շուտ եմ եկել, չեմ տեսել, եթե տեսնեի ես անպայման կմոտենայի։ Իդեպ մեր այն դիտարկմանը, թե ՀՀԿ գործադիր մարմնի նիստերը գրեթե միշտ ուղեկցվում են բողոքի ակցիաներով, կուսակցության ներկայացուցիչներն արձագանքեցին նորմալ երևույթ է, ըստ նրանց չկա մի երկիր, որտեղ դժգոհներ եւ բողոքողներ չլինեն։ Հավելենք, որ Սերժ Սարգսյանի ավտոշարացությունը նույն արագությամբ նիստի ավարտից հետո հեռացավ գրասենյակի մոտից։ Փայլակ Վարդյան, Գարիկ Ազիպեկյան, Գալանյուս։ Շիրակի մարզի Վարամաբերդ համայնքում տեղի ունեցած դժբախտ պատահարի մասին։ Ռուսական զորքերի տանկային հրաձգարանի տարածքում տեղի ունեցած պայթյունի արդյունքում մահացան Վարամաբերդ գյուղի 2 անչափահաս երեխաներ՝ 11-ամյա Արթուր Մկրտչյանն ու 15-ամյա Մուշեղ Գևորգյանը։ Տեղի ունեցած դժբախտ դեպքը ցնցել էր մարզի ազգաբնակչությանը։ Տարբեր համայնքներից մարդիկ այցելում են գյուղ եւ իրենց ցավակցությունները հայտնում մահացած երեխաների հարազատներին։ Ավելի ուշ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատնից եւս ցավակցություն հայտնեցին։ Տեղի ունեցածի մանրամասները Հերմինե Մկրտչյանի պատրաստած տեսանյութում։ Այս տարածքը պատկանում է Վարամաբերդ համայնքին, այն երկար տարիներ որպես արոտավայր է ծառայել գյուղի համար, սակայն Հայաստանի եւ Ռուսաստանի կառավարությունների միջև ձեռք բերված պայմանավորվածության համաձայն այն անհատույց վարձակալության է հանձնվել ռուսական կողմին։ Կոչվում է ռուսական զորքերի տանկային հրաձգարանի տարածք, որտեղ պարբերաբար զորավարժություններ են անցկացնում Գյումրիում տեղակայված զորքերը։ Տարածքն ըստ գյուղացիների չի վերահսկվում։ Իրենք էլ նախկինի նման այն օգտագործում են որպես արոտավայր։ Գյուղի հովիվը մահացած Արթուր Մկրտչյանի հայրը Էդիկ Մկրտչյանը սովորականի նման անասուններին արոտավայր է տարել։ Ավելի ուշ, ժամը 12-ի սահմաններում նրան են միացել որդին Արթուր Մկրտչյանը եւ նրա ընկերը 15-ամյա Մուշեղ Գևորգյանը։ Երեխաները նկատել են դաշտում գտնվող պայթուցիկ զինամթերքը եւ սկսել են ուսումնասիրել։ Չարի մոդն է, ցանը լսեցի, իսկ դե ուրիշ մարդ է տրակցրը։ Կմպոց է գնացել։ Հետո եկավ մոտեցավ, տեսավ։ Չված երեխեքին ցեները չիմացա, գնացել տեսավ իրանք են բարգած։ Կողքին նրան է հաշպանը չէին կրային։ Չեք այդ սարերը գնում։ Հա։ Հիմնական արոտավայրն է։ 5 տարի տեղավ գյուղի չոբան կար, հովիվ կաշվադի փուր։ 10 տարի, համարյա 11։ 11 տարի։ Տրակոց եղել, տրակոցից հետո էլ ասենք երեխեքը մահացել են, կոնկրետ մեկ չգիտենք ինչ եղել, ասենք ինչից է տրակել։ Ոչխարի հետ հովուծն են բերել այստեղ սարերը։ Դրանից հետո։ Հա։ Չէ, ասի դա վիճակում են։ Արթուրի հայրն, ինչպես նաև մյուս գյուղաբնակները մեզ պատմեցին, որ նշված տարածքում զինամթերքի հանդիպում են ամեն քայլափոխի, սակայն զգուշավորություն են ցուցաբերում նմանատիպ դեպքերից խուսափելու համար։ Անչափահաս երեխաները, քանի որ ապրում են սոցիալապես դժվարին պայմաններում, որոշել են հավաքել զինամթերքի ալյումինե հատվածը հանձնելու նպատակով։ Դեք լիմոնчики պես բան, այդպես խփել են, որ յանի այդ դուրալումին կապոճին ամրացած մի 200 գրամի չափ, այդ դուրալումինը բանն էլի հավաքենք։ Ֆեր մոմենտ նոր խփել են քարին, ինքը տրակել է, 8 երեխա ունին քուժանտի հավ։ Մի 2 ամիս հետո 9-րդ դեպք ունենար, 6 աղջիկներ, 2 տղա ուներ։ Դեպքի վայրում աշխատում էին ինչպես Շիրակի մարզի քննչական բաժնի աշխատակիցներն, այնպես էլ մասնագետներ ռուսական կողմից։ Ու քանի որ մենք էլ մինչև դեպքի վայր հասնելը ամեն քայլափոխի հանդիպում էինք դաշտում անփութորեն թափթփված պայթուցիկների, ռուս մասնագետներից մեկին հարցրեցինք, թե միթե տարածքը չի վերահսկվում, կամ նման զինամթերքն ինչ պատճառով է հայտնվել տարածքում, այն պարագայում, երբ այն նաև որպես արոտավայր է ծառայում գյուղի համար։ Սակայն նա մեր հարցերին չպատասխանեց, միայն նշեց, որ տարածքը վտանգավոր է նաև իր համար ու հեռացավ։ Ռուսական այս բանակինի տարածքն է, այս տարածքը։ Ու Չերնիա բանդերից ստեղ են կատարում։ Անփութություն է երևի, չէ՞ տեղի ունեցել։ Էլի թե ձենքը չի տարակել, մնացել է սարում երեխեքն
Կան այդ վարկա այդ ձևի, հա, սնուցել է։ Քանդել են ինչներ երևի։ Վարամապեշտի գյուղապետ Աղվան Մարտիրոսյանը մեզ փոխանցեց, որ մահացած երկու երեխաների ընտանիքներն էլ սոցիալապես դժվարին պայմաններում են գտնվում։ Երեխաների հուղարկավորությունը կազմակերպելու համար միջոցներ չունեն։ 100,000 դրամով յուրաքանչյուր ընտանիքին օգնելու է գյուղապետարանը։ Բացի այդ, դիմել են բարերարների, հովանավորների եւ աջակցություն են խնդրել։ Հայաստանի Հանրապետության կառավարությունից անգամ չեն էլ հետաքրքրվել տեղի ունեցածով։ Հերմինե Մկրտչյան, Համբարձում Պապոյան, Գալենյուս։ Մեկնարկել է մեր հարևանները նախագծի հերթական փուլը։ Գալայի աշխատանքային խումբը եղել է Թուրքիայի Հանրապետությունում, որտեղից վերադարձել է տեսանյութերի հարուստ պաշարով։ Մեր հեռուստադիտողներին պարբերաբար կներկայացնենք տեսանյութեր Թուրքիայի տնտեսական, քաղաքական, մշակութային ու մարզական անցուդարձի վերաբերյալ։ Ինչպես եւ ինչ պայմաններում են ապրում պոլսահայերն ու Հայաստանից հարևան երկիր տեղափոխված մեր հայրենակիցները։ Հայապահպանության խնդիրը օրակարգում հայկական վարժարանների գործունեությունը Ստամբուլ քաղաքում։ Ձեր ուշադրությանն եք ներկայացնում անցնող շաբաթ մեր եթերում ցուցադրված 3 տեսանյութերը։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։ Թուրքիայի Հանրապետություն կատարած մեր հերթական աշխատանքային ուղևորությունը հետաքրքիր սկիզբ ունեցավ։ Ինքնաթիռից իջնելուց անմիջապես հետո մասնագիտության պարուհի Ժենյա Լուբկանովան օդանավակայանում շփոթելով նստել էր մեզ համար նախատեսված տաքսի ավտոմեքենան, որը նրան տեղափոխել էր այն հյուրանոցային համալիր, որտեղ կանգ առելու էինք մենք։ Թյուրիմացությունը շուտով հարթվեց, իսկ մինչ այդ փոքրիկ հարցազրույց անցկացրեցինք Ժենյայի հետ։ Վոլգոգրադից Ստամբուլ ժամանած մեր զրուցակիցը օրեր առաջ եղել էր նաև Հայաստանում, հիմա Ստամբուլում է։ Բարև Հայաստան։ Мы перепутали эти плакаты, я на место женщины переехала это сюда. Работать приехала сюда танцевать. Ժենյա Լուբկանովային հրաժեշտ տալուց հետո այցելեցինք Պոլսո պատրիարխարան, որի գործունեությունը կարևոր նշանակություն ունի տեղաբնակների ինչպես հոգևոր, այնպես էլ աշխարհիկ կյանքում։ Աշխատանքային ուղևորության ընթացքում եղանք հայկական մի շարք գերեզմանատներում։ Հաջորդիվ մեր հեռուստադիտողների ուշադրությանը կներկայացնենք տեսանյութեր, որոնք պատմում են Շիշլիի, Պալաքլիի հայկական գերեզմանատների մասին, որտեղ հանգչում են հայտնի հայ ազգի բազմաթիվ մտավորականներ եւ քաղաքական հասարակական գործիչներ։ Ֆրանտին շիրիմն է, եթե գհիշեք իր մահվան օրերուն որ ցույցեր կամ ժողովուրդը որ թակաղի յետևից քայլում էր կամ թուրսնալ սպիրկը ուրեմն հրանտին համար քրված էր 1.5 միլիոն առավել մեկ եւ իրապես հիմա գսկամոր որչապ ճիշտ բան մներանի գա Սարգիս եւ Կիրկոր Բալյան ընտանիքին շիրիմներն է որ Ջարդարաբեդեին Օսմանյան գայսերության մեջ շատ մեծ նմուշներ ցկած են Թուրքիո մեջ Աշխատանքային մեր ուղևորության ընթացքում եղանք նաև հայկական մի քանի վարժարաններում։ Դպրևանք արամյան վարժարանների գործունեության մասին պատմող տեսանյութերը եւս կներկայացնեն Գալանյուսի մեր թողարկումներում։ Հայկական վարժարանների գործունեությունը առավել քան կարևորում են պոլսահայերը, նշելով, որ հայապահպանության խնդիրը Ստամբուլում օրակարգային է, իսկ վարժարանների գործունեությունը մեծապես նպաստում է հայերենի պահպանմանը։ Այո, անշուշտ որ հայերենը այս վարժարաններուն համար ցևովը իրենց քոյության փաստն է Եվ կարելի եղածին չափ մեր լեզուն, մեր քիրը, քրագանությունը, մեր մշակույթը պահպանելու աշխատություններ գլան, բայց եկեք տեսեք, որ վերջին դարիներուն գարկմը խառն ամուսնություններ, օդար ամուսնություններ դունեն առնված մայրենի լեզուն դգարացուցած է։ 1953-ին 6-րդ դասարան բացված է 31 աշակերտով Հետո ամեն տարի հետսել է դասարանը ավելնալով մինչև 11-րդ դասարան լրացված է։ Ստամբուլում գործում է նաև հայկական դպրոց, որտեղ հաճախում են Թուրքիայում հաստատված հայաստանցիների երեխաները։ Ուսումնական հաստատության ֆինանսական ոլորտ ծախսելը հոգում է հայկական համայնքը։ Մեզ տեղեկացրեց դպրոցի տնօրենը։ Իսկ մանկավարժները Հայաստանի տարբեր մարզերից Թուրքիա տեղափոխվածներն են։ Ապրել եմ Գյումրիում, գյումրեցի եմ, աշխատել եմ թիվ 1 կրթահամալիրում 10 տարի, հետո եկել եմ այստեղ եւ 8-րդ տարին է աշխատում եմ այս դպրոցում։ Եկած տարվանից մտել եմ աշխատելու եւ հիմա մինչև այսօր աշխատում եմ Հրանտինքի անվան դպրոցում։
Ստամբուլում շատ են նեղլիկ փողոցները, որտեղ կարելի է հանդիպել կրոնական ու ազգային տարբեր պատկանելություն ունեցող մարդկանց, ովքեր աշխատում են այնտեղ։ Ստամբուլում զարգացած է զբոսաշրջությունը, հայտնի է Իստիկլյալ փողոցը, որտեղ յուրաքանչյուր քայլափոխի կարելի է հանդիպել թուրքական սիմինդ եւ խորոված շագանակ վաճառողների, իսկ հարևանությամբ գործող շուկայում կարելի է հանդիպել ձկնավաճառների, ովքեր գնորդներին առաջարկում էին թարմ ձկնատեսակներից տեղում պատրաստվող տարբեր ուտեստներ։ Իմ աշխատանքից դժգոհ չեմ, ամեն ինչ լավ է։ Եղել եմ նաև Հայաստանում, այնտեղ շատ ընկերներ ունեմ։ Եթե քաղաքական գործիչները չմիջամտեն, բոլորն իրար հետ նորմալ հարաբերություններ կունենան։ Ձկնատեսակները պատրաստում ենք տարբեր եղանակներով, մի մասը տապակում ենք, մյուս մասը շոգ է խաշում։ Շատ համեղ է ստացվում։ Դրա համար Թուրքիա ժամանած հյուրերին այն դուր է գալիս։ Պատրաստում ենք այնպես, ինչպես որ նախընտրում են մեր հաճախորդները։ Գեղեցիկ է նաև գիշերային Ստամբուլը, փողոցները մարդաշատ են, առաջարկվող ծառայությունները բազմազան։ Երեկոյան քաղաքի տարբեր հատվածներում տեղ էին զբաղեցնում երաժշտական փոքրիկ խմբեր, ովքեր փողոցում գումար էին վաստակում։ Hadi gel köyümüze geri dönelim, Fadime'nin düğününde hala çekelim. Ստամբուլում ակտիվ է նաև գործարար կյանքը։ Թուրքիայում բնակվող հայերը դարեր շարունակ նշանակալից դեր են ունեցել նաև երկրի քաղաքական, մշակութային, տնտեսական ու շատ այլ բնագավառներում։ Աշխատանքային ուղևորության ընթացքում հյուրընկալվեցինք նաև Մարալ պարային համույթին, որի դերակատարությունը առավել քան կարևորում են պոլսահայերը։ Այս ամենին զուգահեռ պոլսահայերը պատրաստվում են նաև ընտրությունների։ Հաջորդ տարի նրանք ընտրելու են նոր քաղաքապետ։ Միևնույն ժամանակ ակտիվորեն քննարկում են Հայաստանում տեղի ունեցող քաղաքական զարգացումները, հայ-թուրքական հարաբերությունները, հայոց ցեղասպանության վերաբերյալ քաղաքագետների ու փորձագետների գնահատականների մասին պատմող տեսանյութերի շարքը կլինի հաջորդիվ գալայի եթերում։ Փայլակ Վարդյան, Գարիկ Ազիբեկյան, Gala News, Ստամբուլ։ Հայաստանյան ներքաղաքական զարգացումներին պոլսահայերը ակտիվորեն հետևում են, սակայն կարծիքներ հայտնել ոչ բոլորն են ցանկանում։ Հիմնական տեղեկատվությունը նրանք ստանում են մամուլի եւ հեռուստատեսության միջոցով։ Ըստ գրող հրապարակախոս Ակոս թերթի լրագրող Բագրատ Էստուգյանի դատելով փետրվարին կայացած նախագահական ընտրությունների վերաբերյալ իրենց ունեցած տեղեկություններից կարելի է փաստել, որ եղել են ընտրախախտումներ, որոնք մեծապես մտահոգում են նաեւ Հայաստանի սահմաններից դուրս բնակվող հայերին։ Հայաստանն այսօր տխուր պատկեր ունի եւ դրա հաշվետուն գործող իշխանություններն են մեզ նշեց պոլսահայ լրագրողը։ Մենք երբ որ մամուլի միջոցով գլսենք, թե Հայաստանի ընտրությունները այնքան արդար չեն ընթանար, ընտրություններուն մեջ ահագին խարտախություններ տեղի ունենան, 20,000 դրամով ցայներ կորսվին, այս բոլորը մեզի ցավ կպատճառեն, մտահոգություն կպատճառեն եւ նույնիսկ որ գարձիկ չհայտնենք, մենք անշուշտ որ կհետևենք Հայաստանի ընթացքներով, որովհետև Հայաստանը մեզ համար վերջապես համայն հայության համար պետություն կնշանակե, երկիր կնշանակե։ Ակոս թերթի լրագրող Արիս Նալջիի գնահատմամբ էլ հայաստանյան ներքաղաքական զարգացումները եւ մասնավորապես Սերժ Սարգսյանի վերընտրվելը որևէ էական նշանակություն չեն կարող ունենալ հայ-թուրքական հարաբերությունների բարելավման համար։ Հետևաբար գնահատականներ հնչեցնել լրագրողը չցանկացավ, նշելով, որ պոլսահայերին առավել շատ հետաքրքրում է իրենց քաղաքապետի ընտրությունները։ Հայ համայնքի ներկայացուցիչների սպասելիքներն այս առումով իհարկե մեծ չեն, քանի դեռ թուրք-քրդական լարված հարաբերությունները պահպանվում են, էական փոփոխություններ ակնկալել հնարավոր չէ, նշեց Արիս Նալջին։ Ինչ պիտի լինի այս թուրք-քուրդ հարաբերությունների միջև մենք պիտի տեսնանք, որ քուրդը եւ թուրքը ինչպես պիտի վերաբերվի փոքրամասնությունների մասին, հայերու մասին։ Եվ որքան որ խոսին, մենք այնքան կստանանք կհասկանանք, որ ինչ են խորում, ինչ պիտի լինի հետագայում։ 2014-ի Թուրքիայի մեջ ընտրությունները այս առումով արդեն գարելիություն պիտի ունենա։ Այնինչ որ ստված է թե ընտրություններու մեջ գարկմը անիրավություններ եղած են, ադոր մենք չենք կնար ծևոմ պատասխան մտալ կամ համոզում հայտնել, այդ կանով միայն մամուլեն եւ հերուստատեսիլեն գհետևինք, բայց ընտրությունն է, որ դեմոկրատիկ ծևով գարձենք, որ կատարված է։ Թուրքիայում տեղի ունեցող ընտրությունների վրա եւս հայ համայնքի ներկայացուցիչների ազդեցությունը մեծ չէ, ասում է հրապարակախոս Բագրատ Էստուգյանը։ Հատկապես խորհրդարանական ընտրություններին տեխնացու առաջադրելու հնարավորություն պոլսահայերը չունեն։ Ինչ վերաբերում է 2014 թվականին անցկացվելի քաղաքապետ ընտրություններին, ապա Ստամբուլում բնակվող հայերի դերակատարությունը մեծ է։ Անորոշ վերջին ընտրություններում
քաղաքապետի տեխնացուները բավական մոտ գվարվին դեղույն հայության խոստումներ կուտան, շատ անգամ այդ խոստումները գարթարացնեն։ Ընտրական գործընթացները երկու երկրներում ինչ զարգացում էլ ունենան, էական փոփոխություն Հայաստան-Թուրքիա հարաբերություններում չի լինի։ Հարցի կարգավորումը երկու հարթությունում է տեսնում վարչապետ պրոֆեսոր Լևոն Զաքյանը։ Ըստ նրա, քաղաքական հարթակն է լճացման փուլում, իսկ մշակութայինը բարվոք է։ Զուտ քաղաքական հարթակի վրա հարցը բավական անելներ ունի։ Շատ մեկ անել չէ, 2, 3, 4 անել կան, հիմա գուցե ժամանակը չի ներեր բոլորը տվելու, բայց մշակութային հարթակին վրա իմ գազիկոս վերջին 20 տարի ընթացքին մեծ առաջխաղացներ դեղի ունեցան, հատկապես ես կգոչեմ զայն լայնախոհ թուրք մտավորականություն, մանավանդ իրավաբար տեսենք թուրք մտավորականությունը, որ կշոշափեն նաև հայկական հարցը։ Հետևաբար, քանի դեռ հայ-թուրքական հարաբերությունների բարելավման ուղղությամբ տարվող քայլերը մշակութային հարթակից չեն տեղափոխվել քաղաքական դաշտ, ակնկալել, որ առաջիկա տարիներին երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերություններ կհաստատվեն ավելորդ է։ Փայլակ Ֆարադյան, Գարիկ Ազիբեկյան, Գալանյուս, Ստամբուլ։ Չնայած այն հանգամանքին, որ թուրք պետական գործիչները տարբեր առիթներով ակնարկում են, որ երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատումը հեռու չէ, Պոլսայի փորձագետների տեսակետներն այս առումով տարբերվում են։ Թուրքիայի ժխտողական քաղաքականությունը թույլ չի տալիս պատմությանը նայել բաց աչքերով եւ ընդունել իրականությունը, ասում է Պոլսայի գործարար Տիգրան Ալթունը։ Անձերի եւ պետության ժամանակի հասկացողությունները տարբեր են։ Ես 22 տարի է հարաբերությունները շտկվի նցելով զբաղված եմ։ Իմ կյանքից 3-1-ը դված եմ, շատ երկար միջոց է, բայց պետության համար 20 տարին մի վարգյանի պես, որտեղ պետությունը ինքնին միշտ մինչե ծմա բիդի ապրի սելով գմդაზე եւ 10-20 տարին փամը չէ։ Անանք որ այսօրերուն չեմ գազեր, որ Թուրքիո քաղաքական մեջ մեծ փոփոխություն մոռալ։ Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաների մեկ այլ շրջանակ էլ բազմիցս հայտարարել է, որ հայ-թուրքական հարաբերությունների բարելավում, երկկողմ դիվանագիտական շփումների հաստատում չի լինի այնքան ժամանակ, քանի դեռ լուծված չէ Ղարաբաղյան հիմնախնդիրը։ Համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի անդամ Մաժակ Օհանյանի գնահատմամբ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների բարելավմանը մեծապես կնպաստի նաև սահմանի բացումը, որը կխտանի նաև գործարար միջավայրը։ Ավելին դրանից ավելի շատ կշահի պաշտոնական Անկարան, գտնում է Մաժակ Օհանյանը։ Իմ ինչ հասկացմանը սահմանը թեր ինչու բաց չէ։ Այսինքն մեկ սահմանը բացվելով գարձեմ թե շատ բան պիտի փոխվի։ Հայաստանի համար չէ, բայց թուրքերի համար շատ բան պիտի փոխվի, իրենք տեղյակ չեն, այս անգդեսնամ որ բայց նոր ապրիլ ամսին Վան քաղաքից Երևան թրիչները սկսին գոր։ Ասիկայա կնշանակե որ Վանը, Կարսը, Դողոբեազը, Արդահանը ըղդրը at կողմը բիզնեսը պիտի զարգանա։ At կողմեն շատ Հայաստան անգողմը երթող կասողնի, որովհետև շաբաթը 3 թրիչք պիտի տրվի։ Իրավիճակի կտրուկ փոփոխություն չի սպասում նաև Պոլսայի գործարար Սարգիս Էրքիալը։ Իհարկե Թուրքիայի իշխանությունների վարած քաղաքականությունը փոխվել է։ Հայերի նկատմամբ ատելության մակարդակը նվազել է, սակայն դա չի նշանակում, որ պաշտոնական Անկարան չի վարում ժխտողական քաղաքականություն։ Թուրքական դիվանագիտության հնարքները վաղուց արդեն ծանոթ են հայերին, իսկ կառավարող օղակների երկակի խաղերն առայժմ արդյունք չեն տվել։ Մենք վարժված ենք, մեզի գհայոյան, մենք առաջ թեմ չենք կենար, կգենանք, գգլենք անփարերը, վերջը մեջտեղ կանթարդի անգևերջ իրեն գվերաթարցնեն կցենք, որ թուն սխալը սիր, ասան կյանք մը գերդացենք մենք մեզի, երբեմն փնավ բադասխան չես տար, երբեմն չես իմանար, չիմանալու գուքաս, Իստանբուլի մեջ, Թուրքիո մեջ, հայ ապրիլ ուրիշ արվեստ մնե, մենք արվեստին դիրավետած ենք։ Հստակ է, որ Թուրքիայի իշխանական էլիտայի զուսպ վերաբերմունքն ունի իր դրդապատճառները, թուրք-քրդական լարված հարաբերությունները, գերտերությունների ազդեցությունը եւ իհարկե Եվրամիությանն անդամակցելու հեռանկարը։ Ըստ Ակոս Թեշտի թղթակից Արից Նալջի, իրավիճակային որոշ փոփոխությունների կարելի է սպասել միայն 2015 թվականից հետո, երբ հնարավոր կլինի Թուրքիայի խորհրդարանում ունենալ հայ ազգի ներկայացուցիչ։ Ազգային ժողովի անդամ պիտի գարենանք ունենալ, գուսամ որ ունենանք, բայց կարևոր է որ ով պիտի լա, որովհետեւ որ թուրք կառավարությունը գրնա ուզել օգտագործել այս հարցը հայ ազգային ժողովի անդամ ունենալ 2015-ի ժամանակին ցեղասպանության հարցը իր ցևով արտահայտելու համար քաղաքականությունը չփոխվի քաղաքականությունները օրական չեն
աբակայի համար է։ Եվ պետք է ընդունել, որ անձերու եւ բեդության ժամանակի հասկացողությունը շատ տարբեր բաներ է։ Իսկ մինչ այդ երկկողմ հարաբերություններում անկումն անխուսափելի է, կապված հայոց ցեղասպանության 100-ամյակի եւ դրա հետ կապված զարգացումների հետ։ Փայլակ Վարդյան, Գարիկ Ազիպեկյան, Գալանյուս, Ստամբուլ։